Ալեքսանդր Սպենդիարյանի անվան Օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի մենակատար Ռուբեն Մուրադյանին առաջին գլխավոր դերը վստահվել էր 16 տարեկանում, երբ նա դեռ Պարարվեստի ուսումնարանի ուսանող էր։ Այսպիսի դեպք թատրոնն իր 82 տարիների պատմության ընթացքում դեռ չէր տեսել, որ պարողն այսքան վաղ հասակում որպես մենակատար ելույթ ունենա բալետային ներկայացման մեջ։ Ռուբենը երբեք չի երազել բալետային պարող դառնալու մասին ու արվեստագետների ընտանիքում էլ չի ծնվել։ Ծնվել է հասարակ աշխատավորների ընտանիքում եւ 4 եղբայրներից ամենափոքրն է։ Հաճախել է Չարբախի միջնակարգ դպրոց, այնուհետև ընդունվել Երևանի Պարարվեստի պետական քոլեջ, իսկ հետո ավարտել է Թատերական ինստիտուտի Պարարվեստի ռեժիսուրա բաժինը։ Վերջին տարիներին հանդես է գալիս նաև որպես դերասան ու հաղորդավար։ Վերջինս այն բացառիկ արտիստների շարքին է դասվում, որը սոցարտակներում ունենալով լայն լսարան, երբեք ցույց չի տալիս իր ռոմանսը, փորձերը, նկարահանումները, առօրյա եւ անձնական կյանքը։ Այդ իսկ պատճառով էլ շատերը չգիտեն, որ Ռուբենն ունի կին եւ երեխաներ։ Ինչ վերաբերվում է անձնական կյանքին, կարելի է ենթադրել, որ վերջինս խիստ փակ է պահում, քանի որ ընտանեկան լուսանկարներ չեն կարող գտնել նրա սոցարտակի էջերում։ Մի անգամ հարցազրույցներից մեկի ժամանակ Ռուբենը հետեւյալ կերպ է արտահայտվել կնոջ մասին. Ես ու կինս ամենամտերիմ ու ֆանտաստիկ ընկերներն ենք դարձել։ Ելակետ բլոգը գտել է նրանց ընտանեկան լուսանկարները, որոնք էլ ներկայացնում է ձեզ։ Նշենք նաև, որ զույգն ունի երկու երեխա՝ Աննան և Վահագնը։